Հովանավորը տիամ պասկային առաջ նորթարանին գիրագի 19 փետրվարի հետ միջորեին Էմիլիա Խութանցասրահին մեջ Փարեգենտանի Արիթով ելույթ ունեցավ մանկական երկերու մեգնապան Մագի։ Ցերնարգի Փարի Կալուստի խոսքար դասանեց ասկային առաջ նորթարանի Տիվանաբեդ Սարոթոնթյան, որ շնորհակալական խոսք ուղեց Լիբանանի հայոց թեմայի առաջ նորթ Քեղամ արքեպիսկոպոս Խաչերյանին, որ հովանավորեցին Ցերնարգը եւ բոլոր անոնց, որոնք սադարեցին Ցերնարգի հաջողության։ Ասկային առաջ նորթարանը այս ելույթը գազմագերբած էր, որովհետեւ 2011 և 2012 տարիները արամարաչին վեհապար հայրաբեդին գոմ է, հաջորդապար հրճակված էին հայ մանուգի և հայ քիրքի տարիներ։ Նպատակ ունենալով նաև հայ մանուկներում փոխանցելու տասերագիճ արվեստ և լիբանահայության զավակներում մոտ ամրապնդելու հայկական է պատվական է գարքախոսը, ինչպես նաև նորահաս սերունդին ծանոթացնել Փարեգենտանի եկեղեցական տոնը, իմաստն ու խորուրդը և տադերական ներգայացումով Մագիի կատարումով փոքրիկներում բարգևել զվարճալի բահեր։ Նշենք, որ Փարեգենտանի Արիթով գազմագերբված այս ելույթին թեմատրիչն էր Ռոբերտ Արաքելյան, իսկ Մագի և իրեն ընկերակցող փոքրիկները իրենց իրեր հաջորդ երկերով և բարերով հաջողեցան փոքրիկ հանդիսատեսները ուրախացնել և խանդավարել։